Ողջույն եւ բարեկալուս 24 նյուզի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է ռազմական փորձագետ գնդապետ Արծուն Հովանեսյանը։ Պարոն Հովանեսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Պարոն Հովանեսյան, առաջարկում եմ խոսել ուկրաինական պատերազմից, թեմա, որը կարծես թե երկրորդական պլան է մեղվել մեր միջավայրում։ Սկզբնական շրջանում բոլորը իսկապես հետաքրքրված էին, խոսում էին, բայց հիմա կարծես թե արդեն սովորական դարձավ, որ այդ պատերազմը պետք է լինի, նաև դրան էլ ավելացնենք մեր ներքաղաքական լարված իրավիճակը, բայց այնուամենայնիվ թեման շարունակում է կարևոր մնալ, և հիմա առաջարկում հասկանանք, թե ուր են հասել պատերազմի կողմերը, և արդյոք նշմարվում է այդ աղետի ավարտը։ Այո, դժբախտաբար դուք լավ ասեցիք, պատերազմներն մարդ ընդհանրապես այնպիսին է, որ ասենք մեծ արհավիրքների դեպքում էլ, ամենամեծ ողբերգությունների դեպքում էլ կարծես ընտելանում է իրավիճակի հետ, սկսում է ապրել իրավիճակի հետ, մենք կարծես ընտելացել ենք, որ պատերազմը գնում է էլի, մի օր մեկը կհաղթի կամ կպարտվի, կավարտվի, չէ, իրականում ինչպես եւ պատերազմի սկզբնական շրջանում եմ ասել, հիմա էլ եմ ասում, ոչ միայն Եվրոպայի, այլ ընդհանրապես աշխարհի դիմագիծը եւ աշխարհի կառուցվածքը փոխող պատերազմ է ռուս-ուկրաինական պատերազմը, ճիշտ չեն հասկանում մարդիկ։ Ես նույնիսկ թույլ տամ ինձ համարձակ այսպեսի մի գնահատական տալ, որ երևի թե երկրորդ համաշխարհային պատերազմից հետո աշխարհն ինչքան է փոխվել։ Գլխովին։ Այո, այդ լավ ասացիք, գլխովին։ Հավատացեք, որ այս պատերազմից հետո կամ այս պատերազմով սկսված գործընթացից հետո, որը կարա շարունակական լինի, աշխարհը այդքան գլխովին փոխվելու է։ Այնքան այդքան կարևոր պատերազմ է, բայց մարդիկ թե չեն ուզում հասկանան, կարծես ոչ մի բան չի եղել, մեզից մի քիչ հեռու է, էլի։ Չէ, պետք է սրա այդ հաշվի նստել, պետք է սա մանրակրկիտ վերլուծել, այդ փոփոխվող աշխարհը, որ ուղությամբ կարող է գնալ, որ մեկի հաղթանակի դեպքում, և այդ ուղություններով գնալու դեպքում հավանական մի քանի սցենարներ պետք է մտածել, դրա համար պետք է աշխատեն վերլուծական համապատասխան ազգային և վերազգային նաև ինստիտուտները, այնպես որ այստեղ պետք չի համակերպել նրա հետ, որ դե ոչինչ, հա, ինչ ա եղել, խնդիր չկա, շարունակվում է, էլի, պատերազմ, էլի, պատերազմ, էլի, և վերջացրած նույնիսկ մեր ազգային այսօրվա ակտուալ խնդիրներով մեր վերքը, որ այսօր կա մեր սահմանը, մեր Արցախը, էլ չեմ ասում, նաև մեր հայերը, որ երկու կողմից կռվում են, այդ բոլոր տեսանկյուններից ընդհանրապես մոռանալու չի։ Ես լույսը բացվում է, առաջինը նայում եմ, ինչ կատարվեց, որ գյուղը ում ձեռքին է այլևս, ով հարցակվեց, ով նահանջեց, օրվա մեջ եթե հնարավորություն ելնում, ևս մի երկու անգամ նայում եմ, իրիկունը նայում եմ, տարբերակ չկա, դա էլ եմ ասում, աշխարհացունց պատերազմ է։ Եվ ինչ պատկեր ունենք ձեր նայածի հիմքի վրա։ Գիտեք, իրականում շատ չեմ փոխի կարծիքս, որ հայտնել եմ ըստ էության պատերազմի մոտավորապես 20-րդ օրը։ Առաջի 20 օրը, եթե հիշում եք, մենք իրար խոսել ենք նաև ոչ եթերում, ես մի 20 օր, մի 3 շաբաթ ուսումնասիրում էի, որովհետև ես անկեղծ ասած ուկրաինական բանակը չգիտեի, ռուսական բանակը բավականին լավ գիտեմ, ներսից, դրսից, կողքից։ Ուկրաինական բանակը բոլորի համար իրանական կա։ Այո, ուկրաինական բանակը մի 20 օր ուսումնասիրելուց հետո ես տվել եմ այդ բանը, որ հեշտ չի լինել Ուկրաինային հաղթելը, և այսօր առավել քան կարելի ասել դժվարացել է այդ ամեն ինչը։ Ինչպես ձեր եթերում բազմիցս ասել եմ, ռուսական կողմի համար խնդիրները գնալով խորանում են։ Գնալով խորանում են, որովհետև զոհերը շատացել են, շատանում են, ռուսական ավանդական այսպես ուժը մեծ, այսպես պլուս է, էլի, առավելություն է, այսպես ասենք, հա, ծանր տեխնիկայի քանակական առավելությունը մեծ հաշվով, կարծես այլևս կամաց-կամաց մաշվում է, դրան հակառակ արևմտյան օգնությունը, որ Ուկրաինան ստանում է, ոչ թե այսպես պատիկներով մեծանում է, այլ տասնապատիկներով մեծանում է շաբաթների ընթացքում, այսինքն դա հառելի թվերի մասին է խոսքը, ընդ որում որակական աճը ընդհանրապես չի քննարկվում, եթե այս տեմպերով շարունակվի մոտավորապես 1-2 ամիս էլ, հավատացեք, որ ուկրաինական բանակը կարող է լինել Եվրոպայում ոչ միջուկային զինանոցով աշխարհի ամենաարդյական զինանոցով հագեցած բանակը։ Եվրոպայում։ Այո, դուք պատկերացրու եք ինչի մասին եմ խոսում։ Ֆրանսիա, Գերմանիա, այո, եթե այս տեմպերով շարունակվեց, ես հիմա կարող ցնցող բան ասեցի, բայց փաստ եմ ասում։ Այսինքն, եթե պատկերացրեք, եթե 1 շաբաթում, 2 շաբաթում կարելի է Ուկրաինային տալ մոտավորապես 200 միավոր աշխարհի ամենաարդյական հաուբիցները, 700-ից ավել գերճշգրիտ ATS-ներ,
el hakatangayin, hakaotayin, tetev zenkeri khanagi masin chem khosum. Oktagortsognerek kan? Sovorum en. Sovorum. Astegh meng misht asum enk kan oktagortsogner en voranum enk vor 8 tarva entatskum voroshaki khanag mirnin e sovorele, enpes chi vor entanapes zroits en sovorum ukrainatsinere. Բայց հիմա էլ շատ ինտենսիվ ուսուցողական պրոցես է, մարտական պատրաստության պրոցես է անցնում ուկրաինական բանակը, շատ ինտենսիվ, թե Ուկրաինայի տարածքում, թե Ուկրաինայի տարածքից դուրս։ Սովորում են գործողության մեջ։ Այո, ընթացս սովորում են։ Եվ գիտեք ամենավատը որն է, որ իրանք ռուսական բանակի գործողությունների տեմպը բռնել են, այսինքն իրանք գիտեն ինչ տեմպով սովորեն եւ ինչ ծավալ, ինչ տեմպով տան, որպեսզի մեծ բալանս չփոխվի խրամատում։ Այսինքն այն ինչ որ կարա, տեսեք, արդեն 2-3 շաբաթ է ընթանում հայաստանյան Դոնբասի համար երկրորդ կամ նույնիսկ երրորդ ճակատամարտը, չէ՞, այսինքն պատերազմի սկզբից 2-3 փուլ Դոնբասի համար կռիվ է գնացել։ Բայց դուք տեսեք, որ այս երրորդ փուլը հայաստանյան, որի մասին ամիսներով խոսացին նախապատրաստական փուլի դեպքում, Կիևից հետո, Կիևը դուրս գալուց հետո, հիշում եք, խոսում էինք, որ հեսա, հեսա, հեսա սկսվելու է, չէ՞, Դոնբասի։ Ինչ տվեց այդ ճակատամարտը, ինչ որ ցնցող բան տեղի ունեցավ, մենք տեսնում ենք ինչ որ տասնյակ հազարավոր գերիներ որևէ մի կողմից։ Չենք տեսնում, չէ՞։ Մենք տեսնում ենք նորից, ինչպես ասում են, ճանգրելով, այսպես դանդաղ, գյուղ առ գյուղ, մետր առ մետր, սուղալով առաջ գալ ահռելի կորուստներով, ճիշտ է, ուրիշ բան տեսնում ենք, չենք տեսնում։ Այս ահռելի կորուստները ընդ որում երկուստեք են, երկու կողմից են։ Միջերով ծեղմետ կարևոր մի քանի բան կա, որ վերջում կասեմ, էլի, մեր պատերազմի դասուցածնելով։ Այսինքն հյուծում է գնում, փաստացի գնում է հյուծման պատերազմ։ Բայց խնդիրը հետևյալն է, մի կողմից մենք գիտենք, որ Ռուսաստանը ըստ էության դա ռազմական մեքենա է, որը ամբողջ կյանքում հյուսմամբ է հաղթել, ամբողջ կյանքում երբեք էլ այդպես բարձարիկ, փառահեղ, ճաղճախման ճակատամարտեր շատ քիչ են տեղ ունեցել այդ ռազմական դպրոցում։ Նապոլեոն, Գերմանիա, բոլորն է հյուսմամբ են եղել, այո, բայց եկեք հասկանանք, որ ում են հյուսում, այստեղ Ուկրաինան չի խնդիրը։ Հա Ուկրաինան ինչ են հյուսում։ Ուկրաինան հասցնք իր 30-40 միլիոն բնակչությունով քիչ մարդ չի, քիչ զորք չունի, բայց հետևում կանգնած է մոտավորապես 35 տրիլիոն ՀՆԱ ունեցող Միացյալ Նահանգներ պլյուս Եվրոմիություն։ Իսկ Միացյալ Նահանգներ պլյուս Եվրոմիություն 35 տրիլիոն ՀՆԱ ունեն։ Ինչքան ուզում ես խոսի Եվրոպայում գնաճների, գազի, նավթի գնի խնդիրների, տնտեսական խնդիրների մասին, ի վերջո նորից եմ ասում, թիվը հիշեք, 35 տրիլիոն։ Ռուսաստանը 4-5 տրիլիոնի մասին է խոսքը, չգիտեմ, աուստային ֆոնդերով, ոսկով, մոսկով, չգիտեմ ինչով, թող դառնա 6-7 տրիլիոն։ Եվ 35։ Հասկանում եք, պլյուս դրան այդ 35 տրիլիոնը ունի աշխարհի ամենաարդիական սպառազինությունները ստեղծելու եւ արտադրելու նյութատեխնիկական այնպիսի հզոր բազա, որի հետ մնացած ամբողջ մոլորակը գումարած, Չինաստանն էլ, Հնդկաստանն էլ, Ռուսաստանն էլ, որ գումարես, այդ 35 տրիլիոնից գոտու 15%-ի չափը զորություն չունեն։ Նյութատեխնիկական, հաստոցային բազա, արտադրական հնարավորություններ։ Այսինքն արևմուտքը իր ուժը շարունակում է պահել։ Այո, այսինքն արևմուտքը ստեղ տրամադրում է ամեն ինչ, եղբայր, սովորական կոշիկից, գլխարկից, ակնոցից մինչև տեսնում եք ամենավերջին նմուշի կոնվենցիոնալ զենքերը։ Այո, ոմանք կարող են ասել, դե, ասենք, Patriot չի տալիս, F-16 չի տալիս, չգիտեմ, F-22 չի տալիս, բայց կարիքը կա որ տա։ Երբ որ պատերազմի բնույթը ինքը թելադրում է որոշակի օրինաչափություններ, իրենք գտել են այդ ուկրաինացիների կռվելու ձևերի, եղանակների, տեղանքի, եւ Ռուսաստանի ունացած ունակություններին համահունչ ոսկե բալանս են գտել, չէ՞։ Այդ ոսկե բալանսի համար ցուցակագրել են միջոցները, ինչ պետք է տան, ու դրանք տալիս են, գնալով դրանց ծավալը մեծացնում են, քիչ-քիչ որակն էլ ավելացնում են, քիչ-քիչ, ընդ որում ես վերջերս արդեն քիչ-քիչ չի լավել թափովը։ Ինչի համար է պետք զենքեր, որոնց դեպքում Ռուսաստանը կարող է առավելություն ստանա իր քանակական, ասենք, գործոնների շնորհիվ։ Այնպես որ շատ ծանր է մեր ռազմական դաշնակցի վիճակը դժբախտաբար։ Իհարկե, Ռուսաստանը մնում է Ռուսաստաններից այն կրկնում հզոր, շատ հզոր, այսպես քանակական գործոնով 10-12000 մենակ պայստային տանկ ունի, եւ բնականաբար ընդքան էլ մի հերանոթ ու գրադ ու ես չգիտեմ ուռական, բայց հյուծումը կարող է վերածվել շատ ծանր հարցերի ներքաղաքական, տնտեսական եւ այլն եւ այլն։ Իսկ վտանգ կա, որ Ուկրաինան կարող է ծովից զրկվել, որտեվ ես վերջերս մամուլում տեղեկություն տարածած, որ Խերսոնը միանալու է Ռուսաստանին։ Միանշանակ կա։ Իսկ Օդեսան անկախ հանրապետություն։ Այո, եթե
Rusastanin hajoghvi Nikolaev-ը գրավել եւ դուրս գալ Օդեսայի հատված։ Այնտեղ մարտեր են ընթանում Նիկոլայևի մոտ։ Նիկոլայև չեն հասել այսօր, եւ հետաքրքիր այն է, որ Խերսոնից դեպի Նիկոլայև էլ ակտիվ մարտեր չկան։ Դեպի Հյուսիս, դեպի Կրիվոյ Ռոգ կա, բայց դեպի Նիկոլայև չկա։ Առաջի պատերազմի առաջի երկու ամսվա ընթացքում կարծեմ Նիկոլայևի մերձակայքը դուրս եկան ռուսական զորքերը, բայց հետո հետ մղվեցին։ Եվ ըստ էության Խերսոնում էլ ակտիվ գործողություններ չեն ընթանում, ավելի ճիշտ եք ասում, մամուլում էլ տեղեկություններ կան, որ ավելի շատ Խերսոնի հետ կապված առաջարկ կա ընդհանրապես խաղաղ ձևով հարահավականել եւ միացնել Ռուսաստանին։ Իսկ այդ հայտնի դարձած Մարիուպոլում ես վերջերս կարդացի, որ 1000 հոգի փակված մնացել են, այնտեղից ինչ տեղեկություններ կան։ Դե ինչ որ դուք ունեք, նույնն էլ ես ունեմ, բաց տեղեկություններից են հայտնի։ Այդ 1000-ն էլ ըստ էության կարելի ասել մահապարտային, որոնք առաջին օրվանից գիտակցում են իրենց ճակատագիրը եւ կռվում են հենց այդ նույն մարտավարությամբ, կռվում էին բավականին դաժան։ Մահապարտներ են, պանու։ Ըստ էության այո, այդ մարտիկ գիտակցում ուրախ դուրս չեն կարող գան անդերից։ Այդ մարտիկ մեռնելու են ամեն մեկ իմ կարծիքով իր հետ տանելով 1, 2 կամ 3 կամ ավելի ըստ իրենց պրոֆեսիոնալիզմի նայած, թշնամու զինվոր իրանց ընկալման թշնամու, դա կլինի ռուս, դա կլինի հայական, չի այնտեղ կռվող, դա կլինի չեչեն, դա կլինի ուկրաինացի, միգուցե որը որ գաղափարական առումով Ռուսաստանի կողմից է, բայց իրանց թեմ է կռվում։ Այսինքն գիտակցված մահը անմահությունը սկզբունքով։ Իրանց հա տեսնում ենք, մենք իրանց հարցազրույցները տեսնում ենք, չէ՞, հրամանատարների տեղակալի, քանի անգամ արդեն։ Իրանց գործողությունների բնույթը տեսնում ենք, ոչ մի նահանջի, այսպես մարտավարություն, ոչ մի զիջելու, ոչ մի հանձնվելու, բացարձակապես։ Այդ ինչ ոգի է, պարոնոս։ Դե դա այն ոգին է, որ դժբախտաբար այդպիսի massայականությամբ մենք չունեցանք։ Իսկ Ազով խմբավորումից ինչ կա։ Դեռ պահպանում է իր մարտունակությունը առաջվա։ Իմ կարծիքով չէ, գնալով դե բնականաբար մանավանդ ծանր զենքերի եւ սպառազինության, այսպես պայստա ուրեմն զինամթերքի մասով սպառվելու է։ Մենք կարող ենք նույնիսկ առաջիկայում ականատես լինենք նույն Ազովի հետ, այսպես ասած, ստորաբաժանման, ասենք, մահապարտ գործողությունների, նույնիսկ ինքնապայթեցումների կարող է ականատես լինենք շուտով, որովհետեւ դա ի վերջո բերելու է այս հանգուցալուծմանը։ Իրենք չեն հանձնվելու, հետո գիտեն, որ չեն կարող հանձնվեն, ոչ միայն չեն հանձնվելու իրենց ենթագիտակցական պահով, այլ նաև, այսպես ասենք, գիտեն, որ դիմացին չի ընդունի իրենց հանձնվելը, իրենց կկտրտեն ուղակի մեջտեղից, որովհետև ահավոր է այդպես հակաս բանկաչը ճշտամությունը արդեն, հետևաբար իրենք իրենց դրեցին այնպիսի մահապարտ կարգավիճակում, որ հենց այլ ելք չունեն անել։ Բայց հիմա ելով է դիմադրում, եթե Ազովը հյուսվելը։ Իրենք դիմադրում, ես չգիտեմ, օրինակ ռուսական ռեզերվ կա։ Չէ, իրենք ռեզերվ չունեն։ Իրենք մինչև վերջին մարտը կռվելու են։ Իրենք կռվելու են, բայց օրինակ չգիտեմ ռուսների կողմից ովքեր են, որովհետև հայտնի 3 բրիգադներ կային էլիտար ռուսական, որոնք մինչև Ռուսաստանի նախագահի հայտարարությունը, որ բլաքիրով կարեք իրենց շրջափակեք ու թողեք գնացեք, մինչև այդ պահը իրենք կռվում էին անմիջապես, բայց հետո այդ բրիգադները տեղափոխվեցին, ինչպես հասկացանք, այլ ուղղություն, ավելի կարևոր ուղություններ, այստեղ շրջափակման մեջ գցեցին, բայց շրջափակումից հետո միևնույնն է, որոշակի բախումները շարունակվում են։ Հիմա ովքեր են այնտեղ կռվում, չեչեններն են կռվում, ինչ էլիտար ստորաբաժաններ են կռվում կամ ոչ էլիտար, արդեն չեմ կարող ասել։ Պարոն Մանսյան, հարցը այսպես ցնենք։ Ռուսներն են թույլ կռվում, թե ուկրաինացիներն են լավ կռվում, թե Ռուսաստանի փոխարեն որ գերտերությունը լինել, միևնույնն է, հանդիպելու այդ նույն խնդրին, ինչ որ հիմա Ռուսաստանն է հանդիպել Ուկրաինայում։ Տեսեք, եթե ի սկզբանե քննարկումից դուրս ենք դնում այս հատուկ գործողության քաղաքական բաղադրիչը, այսինքն եթե Ռուսաստանի փոխարեն լինել մի այլ կայսրություն եւ Միացյալ Նահանգները ենթադրենք։ Եթե Միացյալ Նահանգները լիներ, իմ կարծիքով կարող եւ ընդհանրապես մարտական գործողությունների կարիք չլիներ, բայց եթե վերցնում ենք դուրս, դնում ենք դուրս մարտական գործողություններ լինել չլինելու հարցը, այսինքն հաշվենք, որ միևնույնն է լինելու էր, չէ՞, մարտական գործողություն։ Ռազմական տեսանկյունից։ Հա, եթե նույնիսկ զուտ ռազմական տեսանկյունից նայենք, չէ, իհարկե պետք չի ասել, որ ցանկացած կայսրություն այս ձև կկռվեր, չէ, ամեն կայսրություն ունի իր կռվելու մարտավարությունը, իր ռազմավարությունը, իր մոտեցումները, ամեն դեպքում, այսպես ասեմ, լավ, ամերիկյան բանակը նմանատիպ դրվագների, օրինակ նույն Մարիուպոլի դրվագին 2003 թվականից հետո բախվել է 2004, 5, 6, 7 թվականներին, ասենք, Աֆղանստանում, Իրաքում մասնավորապես, հա, Ֆալուջա քաղաքում եղել է այդպիսի ամբողջ քաղաք, այսպես դիմադրեց, ամստաբություն արեց եւ այլն եւ այլն։ Ու ամեն դեպքում ամերիկյան բանակի փորձը, ամերիկյան բանակի հատկապես
մարտավարական ուղակի քերչշգրիտ զենքերի քանակն ու որակը թույլ էր տալիս նվազագույն մարդկային զոհերի գնով խնդիրը լուծել, բայց ասել, որ ամերիկացիները օրինակ, չգիտեմ, ավելի մարդասեր էին եւ խաղաղ բնակիչներին ավելի քիչ էին վնաս տալիս, չէ։ Այդտեղ էլ կան պատերազմում, այո, պատերազմում կան բաներ, որտեղ որ աբսուրդ է ասել, այս մեկը մարդասեր են, մեկը մարդասեր չի։ Այդտեղ լուրջ չեմ համարում, դա։ Բայց սեփական զորքերի կիրառության մարտավարության առումով, սեփական զորքերի կորուստների շատ ու քիչ առումով, չէ, ամերիկյան բանակն ավելի ավորակով էր գործողություններ անում։ Լավ են կրվում արտակուրսացիները, ուկրաինացիները օրորի ավելի լավ են կրվում, այո։ Դա իրանց փորձն է, դա իրանց օրեցօր աճող ռազմական աջակցությունն է արևմուտքից։ Աջակցությունը լայն իմաստով, եւ սովորեցնող, եւ պլանավորող օրգաններ, եւ զենք զինամթերք բոլոր իրար հետ գումարած։ Դա ավարտը երևում է, պարոն Հովանեսյան, ինչքան կարա ձգվի։ Չէ, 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 ես այստեղ անկեղծած ավարտ չեմ տեսնում, հիմա պատերազմը մտել է մի փուլ, երբ կողմերը ըստ իս սպառել են շուտ ավարտելու հնարավորությունը, բանակցելու հնարավորությունը, համաձայնության գալու հնարավորությունը։ Եվ կարծում եմ գնում է դասական հյուսման լուծում, բայց այս հյուսումը ինքը զուտ ռազմական չի, հասկանալի է, հա, ռազմաքաղաքական, ռազմավարական հյուսման մասին է խոսքը։ Քաղաքբանը ընդհանուր դիրքային մարտերի կարող է հասնել, ամեն ինչի կարող է հասնել, բայց այստեղ պետք է ճիշտ լրատվականներ գուշակել, բայց դա շատ անշնորհակալ ու դժվար գործ է։ Մի կողմից գոյություն ունի, ելի եմ ասում, Ռուսաստանի լավ ավանդույթները հյուսում անելու, ավանդական լավ հին ավանդույթները, մյուս կողմից գոյություն ունի արևմուտքի առելի օգնությունը, աճող օգնությունը։ Կես կատակ, կես լուրջ, նայած խնդրին ոնց ես մոտենում, դա միշտ ճաշակի հարց է, մեկն ասում է, դե ամերիկացիները կկրվեն ոչ միայն վերջի ուկրաինացին, ռուսների դեմ, Պուտինն էլ կրկնեց այդ միտքը միջալոց։ Սա էլ կարող է ճշմարիտ։ Պարոն Հովանեսյան, անթադ ռուսների հյուսման պատերազմի օրինակն ենք վերաբերում, բայց Ռուսաստանի ռազմական պատմության մեջ եղել է նաև օրինակ Սուվորով, կայծակնային հարձակումներ։ Բայց ում նկատմամբ, եկեք անկեղծ խոսանք, էլի։ Ֆրանսիացիների։ Լավ, էլի։ Ֆրանսիայի նկատմամբ ոչ մի նորմալ բան չի ստացվել։ Սուվորովի փայլուն գործողությունները եղել են ընդհանրապես Թուրքիայի նկատմամբ։ Այսինքն իտալական կամպանիան դուք փայլուն գործողություն չեք համարում։ Իհարկե ոչ։ Համեմատում են հաճախ Նապոլեոնի իտալական կամպանիայի հետ, այդ լուրջ չի իհարկե։ Շատ դեռ մեծ հարց է, ես չեմ ուզում մեծ Սուվորովի վրա ստվեր գցեմ, բայց շվեցարական ալպերը համաձայն եմ, հա, բայց նույն ռուս տեսաբաններից ոմանք, ասենք, ոչ միայն Կասկածի տակ են դրել Սուվորովի ալպյան այսպես գործողության փառահեղությունը, այլ նաև հարց են տվել, արդյոք դա օպերացիա էր, թե փախուստ ալպերից։ Դեռ ես չեմ, թե շրջափակված էր, պետք է ստիպված գնալ։ Այո, դե հիմա եթե շրջափակված ես ու դուս ես գալիս, այդ չեղավ փայլուն, ասենք։ Բայց այնտեղ եղել են Տրևի ճակատամարտ, Նովի ճակատամարտ, դրանք տեսեք, ամեն դեպքում Սուվորովը մնում է Սուվորով։ Սուվորովը տաղանդավոր, ես կասեի, խելահեղ համարձակության տեր, զորավար էր, որը տարել է իրոք փալուն հաղթանակներ Թուրքիայի նկատմամբ, բայց Նապոլեոն չէր։ Բայց Նապոլեոն չէր միանշանակ եւ չէր կարող լինել, որովհետեւ այն ձեր եթերում քանիցս ասել ենք, չէ՞, ով է ծնում Նապոլեոնին։ Նապոլեոններին ի՞նչն է ծնում, ի՞նչ միջավայրը։ Դա հանրապետության բանակ։ Լուսավոր հեղափոխական պրոցեսներ, չէ՞, այսինքն հեղափոխական լուսավորության, բարեփոխումներ, նորարարություններ, այսինքն զարգացում դեպի վեր, չէ՞։ Վերջո Նապոլեոնից չէր սկսել այդ ամեն ինչը։ Ապրեք, այսինքն Նապոլեոնը դա ծնունդն էր, ֆրանսիական մեծ հեղափոխություն։ Բայց Թուրքերին խեք թերագնատում, ասում ենք, դե լավ Թուրքերին ա կրել է Սուվորովը։ Ամեն դեպքում այդ նույն ժամանակ, երբ որ Ռուսաստանում կայսրուհին Եկատերինա II-ն էր, աշխարհակաղակական եւ արժեհամակարգային զարգացվածությամբ Ռուսաստանը Եվրոպայի ամենազարգացող պետություններից մեկն էր, ճիշտ է, հետ էր միջոր մասով, չգիտեմ, Ֆրանսիայից կամ Բրիտանիայից եւ այլն, բայց ինքը բուրըն զարգացման վերընթացի մեջ էր։ Իսկ որտեղ էր Թուրքիան այդ ժամանակ, հակառակ։ Ով ասած կարար կրեր։ Այո, անկման մեջ էր, չէ՞։ Հետևաբար աճող եվրոպական արժեքները արագ իր մեջ կլանող Ռուսաստան, զարգացող եւ դեպի մայրամուտ գնացող Օսմանյան կայսրություն։ Հիմա եկեք ազնիվ խոսենք, էլի։ Հասկանալի է։ Պարոն Հովանեսյան, լավ, վերադառնանք ուկրաինական ճակատ եւ փորձենք ի վերջո համեմատական եզրեր անցկացնել մեր
44-օրյա պատերազմի հետ, մի անգամ արդեն մեր եթերում նշել եք, որ անլուրջ է այս գլոբալ համեմատելը, որտեղ մասշտաբները, մարդկային զանգվածները լրիվ չեն համընկնում իր հետ, բայց ամեն դեպքում ինչ-որ ընդհանուր բաներ կան։ Կան, մարտավարական շատ սխալներ կան, որ մենք էլ ենք թույլ տվել ու մեր ուսուցիչներն են այսօր թույլ տալիս ցավոք։ Ռուսները։ Այո, ես վերջի օրս քանից ես նայում եմ դրվագներ, մարտավարական դրվագներ, նույն ասենք մեքենայացված ստորաբաժանումների, չգիտեմ, կիրառություն, շարասյունների կառուցվածք, ինժեներական ապահովում, գետանցումներ, չնայած մենք գետանցում չենք արել, բայց միևնույնն է այդ տարական, ասենք, սխալները, որ արվել են, չգիտես, ափսոսում ես, մտքի սխալներ են, մտքի սխալներ են, դպրոցի սխալներ են, հասկանում եք, ռազմագիտական դպրոցի սխալներ են, ինչ ասեմ, ժողովրդի ասած, այսպես ինչ որ անհարկի ինքնավստահություն է դա, տգիտություն է դա, չիմացություն է, թերագնահատել հակառակ կողմին, չեմ կարող հասկանալ ու շատ ցիտս ցավում է, որովհետև այն, որ ասում ասում, քո աշկից է, էլի դուս գալիս, ոնց որ մենք ենք, էլի ինչ տարբերություն, մենք ենք եղել նույն վիճակում, պլուս մենք իրենց մոտ ենք սովորել, պլուս իրանց մեջ լիքը հայեր կան այսօր նույն հրամանատարական կազմում ռուսական բանակի, ես ազգական ունեմ, ասում եմ, ազգականներ ունեմ, որ կարվում են այնտեղ ու երկու կոմից ամենակ ռուսների, ռուսների կոմից ազգականը, ուկրաինացիների կոմից դասարանցիս է, այսպես ասեմ, էլի հա, հիմա շատ շատ ծանր այսպես զգացումներ ու ապրումներ ունենում եմ, երբ որ այդ ամեն ինչը նորից վերապրում եմ, էլի։ Բայց լավ, խոսացիք նմանություններից, ես էլ խոսեմ դժբախտաբար շատ հաճախ ձեր նույն հետոտեղների մեջ ևս կան այդպիսինները, կոմենտներում և այլն, և այլն, բայց չեմ ուզում այն, որ ասում եմ, անգրագետ մասայի մեր խոսում, մտավոցող մարդկանց համար եմ հարցը տալիս, լավ, կարպիս չան, երկու կողմն այսօր պատերազմ է վարում, անկեղծ ասած ոչ մեկի կողմի վիճակն է փայլուն չի, շատ ծանր հյուծում ա գնում, 70-ականներով պատեր, օրինակ գիտեք, պաշտոնական քարոշությունով, իգր կանաշենքը խոսմաղորական մի 3-4 անգամ, ընդեղ չգիտեմ, Արիստովիչն ա, Եսիմովա, Եսիմովա, որևէ մեկ ասում ա, մենք պարտվելու ենք վիճակներս ծանրա։ Եկանք մեր հին վերջին։ Հարց եմ տալիս, որ մի կողմն է խոսում իրենց ծանր վիճակի մասին։ Երկու կողմում էլ ուրա վիճակներ են, ձեզ համեմատում են Արեստովիչի հետ։ Ինչ, կապ չունի բետ են համեմատում, ինչի իգր Կանաշենկովը նույն բանը չի անում, ասենք Կանաշենկովը որ ելույթ ունում, չի ոգի տալիս, չի ասում մեր վիճակը լավ է, կամաց կամաց առաջ ենք գնում, շոպա պլանու չի ասում, ուրիշ ինչ ասում։ Ասում ենք այսօր լիքը զոհեր ենք գրել, հա, ես ինչ գետանցման ժամանակ 7 հատ տանկ են խոցել, չկարացանք այս գետանցումը անենք, հա, այդպես բան ասում։ Այսինքն մարդկանց, այս հարց ինչի եմ տալիս ես ձեզ, մարդիկ եթե ունակություն ունեն մտածելու, պետք է անալիզ չէ անեն, համատեն, չէ տարբեր կողմերի հետ, մի կողմում դասական ռուսական դպրոցն է, կայսերական, մի կողմում արևմտյան դպրոցն է, չէ, իր ինստրուկտորներով, իր այսպես և այլն, բայց գործելա ոչի տեղեկատվական քաղաքականության վարման տեսանկյունից, ինչ որ էական տարբերություն տեսնում եք, սկզբից ուկրաինական կողմը մի քիչ ավելի ագրեսիվ տեղեկատվություն էր տալիս, ռուսները հետ էին ընկնում, հեսա ռուսներն են հասել դրան, այսօր լավ, այսպես համահունչ գնում են, չէ, հավասար իրար հետ, այդպես չի, տեղեկատվական պատրաստումը նույնիսկ TikTok-ում ա գնում, ապրեք, նույն TikTok-ում կամ մյուս տեղերը, առանձին վերցրած խոցված տանգի ուղաթերի ինքնաթիրի հիման վրա այդ ուրա պատրիոտիզմը չի աճում, չեն ասում մենք հաղթելու ենք, չեն ասում մեր մենք ամ մեկ ենք հաղթելու, չէ, ամեն կողմը դա է, չէ ասում, բայց այստեղ մի հատ այսպես ձեզ կարձագանք ենք ասել, իրանց երկուսի ասածն հիմք ունի, բայց Արսեն Հովանեսյանի ասածը հիմք չուներ, դե երկուսի, ես ասում եմ, ես երկուսի ասածն էլ էսպային չի կարա հիմք ունենա, մեկ երկրորդն էլ վերջը վերջով ես պատասխանում, ինչ որ մեկը պիտի պարտվի, չէ, չի լինի, չէ, երկուսն է հաղթեն, չէ, հիմա որ կողմը որ պարտվես, նշանակում է այդ կողմը վերջում ասել ենք ինքը սխալ էր անում, բայց եթե մեր օրինակը թողնա այն չանեին, էլի ում գործելը որ վատ է, բան ու ասում ես, նենց են մեղադրում, որ դուք եք կռվել, դե դա տգիտության հետևանք է, ախր ես ինչի՞ ես օրինակը բերեցի, կարպիս չան, նայ, տես, մենք գլոբալ, ես ուզում էի մի բան ասեի, ուղղակի սա իմ սիրած և ուժեղ կողմերից չէ, ուղղակի դատողություններ եմ անում, մարդ, ով զինվորական եմ ես, բայց ասենք պատմաբան, երկրորդ մասնակցությամբ կարդում եմ, ուսումնասիրում, խորանում եմ, նայում եմ մեր դժբախտությունը, համատում եմ մյուսների հետ, անալիզ եմ անում 20 թվականը, 18 թվականը, փառայի հաղթանակ 20 թվին ծայրահեղ պարտություն, 94 թվին փառայի հաղթանակ 20 թվին պարտություն, անալիզ եմ չի անում, ես էլ եմ մտածող մարդ եմ,
Ու գիտեք, գալիս եմ շատ տխուր ու դառը հետևանքների։ Ես հիմա ինչ որ կասեմ եթերում, իրանք կարճ մտքեր են, որոնց ամեն մեկի տակ կարող շատ երկար բացվածք լինի, բայց պետք է շատ բան կարդաս, շատ բան անալիզանես, որ մի օր դրա մասին համարձակվես մինչև վերջ խոսալ։ Ես ոչ թե չեմ համարձակվում, որովհետև այսպես ասեմ, վախում եմ ինչ որ բանից, ուղղակի ես չեմ սիրում մի բանի մասին մինչև վերջ խոսալ, երբ որ մինչև վերջ չեմ տիրապետում։ Ես դժբախտաբար կարող եմ կրկնում ինչ որ մեկի խոսքերը, բայց ես որ մեկի խոսքը չեմ վերցրել, ես ինքս խոսքերն եմ ասում։ Մենք դժբախտաբար վերջի 100-տավոր տարիների արդյունքն է, թե ինչ է, թե չգիտեմ, թե ԽՍՀՄ-ի դարաշրջանը, չեմ կարող ասել, սա պատմության, սոցիոլոգիայի եւ բազում այլ գիտությունների ուսումնասիրության առարկա է։ Մենք ազգովի բոլորս ուզում ենք հայրենիք ունենանք, բայց պետություն չենք ուզում ունենանք։ Մենք ուզում ենք հայրենիք ունենանք բոլորս, Լոս Անջելեսից մինչև չգիտեմ Դալնի Վաստոկ, բոլորը ուզում են այստեղ հայրենիք լինի։ Գան, ուտեն, խմեն, երեխա պսակեն, կնքեն, պապուտա թաղեն, մասիսի ֆոնին նկարվեն, գառնի գեղարդ, բայց պետություն չեն ուզում ունենան։ Պետություն, որը հոգս է, պրոբլեմ է, հարկ է, ծառայել այդ պետության համար, տուգանք մուծել սիրով, եթե շատ ներողություն կեղտես կերել, տանել այդ պետությանը տուգանք տալ, չենք ուզում։ Ուզում ենք հայրենիք, բայց պետություն չենք ուզում։ Ինչ եղավ, լավ, Կարպիս ջան, ինչ եղավ, որ մենք 18-ին հաղթեցինք, 20 թվին 1900 պարտվեցին, ողբեգականն է, որ նույն մարտիկ էին համար։ Հա, նույն մարտիկ։ Մեծ հաշվով 94-ին հաղթեցինք, 20-ին պարտվեցինք։ Շատ ծանր բաներ են, որտեղ մենք պետություն չենք ուզում ունենալ, էլ եմ ասում։ Մենք անկախության 94-ին 91-ին ստացել ենք անկախությունը։ 91-ին չենք իմացել անկախության ինչ անենք։ Էլիտաների մասին եմ խոսում, հասկանու՞մ չէ, ամեն ինչի պատասխանատուն էլիտաներն են։ Որում հատուկ ուզում եմ շեշտեմ, էլիտաները լայն իմաստով եմ ասում, ոչ թե այսօրվա որոշ մարդկանց ընկալմամբ յաշիկով տղեկն են, չէ, այս էլիտա դասական մտավորականություն, նաև ունևոր խավ բնականաբար, որովհետև Բանո, ասեմ, որտեղ է դա դրսևորվում, որ մենք չենք ուզում պետություն ունենք։ Գիտես, ես հարցեր կան, որոնց պատասխանը չկարելով գտնել, մենակ գնում դեմեմ առնում այդ պատին։ Կարպիս, ո՞նց կարելի 94 թվականին հաղթել։ Ու 94 թվականի մայիսի 15-ը պետական տոն չնշել որպես հաղթանակի օր, ինձ բացատրի հասկանամ։ Մայիսի որը 15-ին կնքվել է հրադադար։ Ահա։ 94 թվականի։ Ընդհակառակը մենք միշտ առամարանքով ենք վերաբերվել այդ հրադադարի օրը։ Կարպիս, պետությունը պետք ունենա որոշակի իղծ, երազանք։ Երազանքը տալիս է էլիտան, չէ՞, ազգին, որպեսզի տանի որոշակի A կետից B կետ, չէ՞։ Ճանապարհը փշոտ է, դաժան է, դժվար է, չէ՞, ճիշտ է։ Սխալման եմ ասում, թե չէ։ Այս ճանապարհին դիտաս փարոսային ուղենիշ որոշակի։ Փարոսային ուղենիշի համար հաղթանակներ այն էլ գործող հաղթանակը 94-ին հաղթել է սպաստացի։ Կարևոր են, չէ՞։ Բայց ինչի՞ մենք 94 թվականից հետո այսպես մայիսի 9-ը նշում ենք, մի քիչ էլ վախվորած, որտեղ կապում ենք Բեռլինի հաղթանակման հետ, որ հանկարծ մեզ անդրենք երատոն, որ հանկարծ մեզ չմեղադրեն, թե էլի դուք ինչ որ ազգայինական բաներ եք ընդեղ անում։ Ախպեր մայիսի 15-ին մենք Թուրքին ծնկի ենք բերել, Թուրքը եկեք կնքել հրադադար, խնդրել է, որ պատերազմը դադարեցնենք։ Մենք մեր ազգին ինչի մայիսի 15-ը չսարկեցինք հաղթանակ, մայիսի 15-ին նվիրված հուշակոթողներ, հերոսներ, կինոներ, երգեր չգրեցինք, ինձ կարամ եք դա բացատրի։ Ես օրինակ բերեցի, ուրիշ օրինակ կարամ բերեմ։ Տես, քննարկվում է, ամբողջ էս պարագիտ։ Ընդ որում էստեղ չեմ ուզում որևէ մի քաղաքական թևի հետ վեճի մեջ մտնեմ, ես որպես մտածող մարդ հարց եմ տալիս, սա բոլորին է վերաբերվում, 94-ից վերաբերվում մինչև 20 թիվը ոչ մեկին չեմ առանձնացնում։ Հարցս հետևյալն է. Ինչի ամբողջ ժամանակիցը չբետոնապատվես, չէ՞, մեկն ասում է փողերը կերել են, մեկը ես կոմ, մեկ են կոմ, հարց չկա, հա, փողերը կերել են, ինչ են արի, չգիտեմ, բայց այդտեղ քրեական գործերը պարզեն։ Բայց գիտակցություն, որ մենք Արցախը դա Հայաստան է եւ վերջ, այսինքն հանրային գիտակցություն չի ձևավորվել։ Կարող է քաղաքական օրակարգում ձեռ էր տալի անկախ մնար, չէ՞, ինչպես են ասում, անջատում հանուն փրկության, հա, կարող է, չգիտեմ, բայց չեմ տեսնում ինչ-որ հիմնար։ Բետոնապատման վերաբերյալ մի բան եմ ուզում ասեմ, վերջերս հայկական բանակի գեներալներից մեկի հետ էի խոսում, ասում էր, այդ բետոնապատումը անհետացում է, գիտեք ինչի, որովհետև ասում են անոթաչուի կամ հրետանու հարվածից ասկոլկա բեկորա դառնում դա։ Ես էլ կասեմ, որ չգիտեմ ով է ասել, չեմ ուզում իրան վիրավորել։ Ես չեմ ուզում ասեմ ով, բայց գեներալ գնդապետ էր։ Կարևոր չի։ Ես էլ կասեմ, որ անհատությունը ինքն է ասում, բացատրեմ ինչի, որովհետև բետոնապատում, որ ասում են, չեն հասկանում, դսից նեսից մենակ բետոն։ Ամբողջ աշխարհում վաղուսկա տեխնոլոգիաներ, որ ներսի կողմից որտեղ անձնակազմն է նստում, բետոնի տակից քաշվում է այսպես ռետինե շերտ, որը ոչ մի բեկոր էլ չի տալիս։ Բայց դրա փոխարեն
500 kilogramanoți rumberiți, ambocci sahman, ambocci anznakazmin pahume. Դրա համար պետք է տարական գիրք կարդալ։ Սովորական ռազմական տեխնոլոգիաների մասին YouTube-ում որոշակի նյութեր նայել։ Բետոնապատում որ ասում են, չեն ասում, չգիտեմ, բետոնի վրա տար անձնակազմին նստացրու։ Իսկ ինչի որ շատ ներողություն խաղողի վազերի այն բետոնյա բաները ձողերն ես դնում անձնակազմի գլխի վերևը, դրանք բեկոր չեն տալիս։ Իսկ որ անիվներով ռեզինից բան ես դնում եւ հրդեհ դառնում ամբողջ այդ բնագիծը այրվում է, դա լավ է, հա, ամբողջ աշխարհը վրեքս ծիծաղում էր այդ անիվներով պաշտպանական բնագիծ սարքելու համար եւ կոնսերվայ այդ բանկաներից։ Դե բանկին հենց ասենք ինքը պաշտպանական չէր, ինքը նախազգուշական ինչ որ բաներ, ասենք լավ, հա, ինչ որտեղ դա ընդունում եմ։ Ես չնայած այն վաղ էլ եմ ասել, հիմա էլ եմ ասում, դա չէր խանգարում ունենալ լավ կամերա, դա կարա եւ կամերան պահեր, եթե դա ունենայիր, որպեսի պատահական մի շուն ու կատու չգա դիվերսիա անի, չգիտեմ։ Հասկանալի է, բայց հարցը բետոնապատումը չի։ Լավ, ի վերջո Արցախը Հայաստանի Հանրապետության անբաժանելի մաս, մեր մաշկի մի կտոր, մեր սիրտ, մեր ոգի, մեր ամեն ինչ, ինչի չդարավ մեր հասարակական գիտակցության մեջ Արցախը։ Այս հարցերը, որ դնում ենք իրար կողք, գալիս եմ նրան, որ մենք պետություն, պետականություն, մենք հաղթել չէ։ Դες Իսրայելի էլիտան 2-3 պատերազմից հետո, 46-ից հետո, որ 1-2-3 վրա-վրա պատերազմ չէ եղավ իրար հետևից, հասկացան մի կարևոր բան, որ իրանք անհամաչափ փոքր են արաբների հետ համեմատ։ Ճիշտ է։ Էլիտան ինչ ասեց։ Էլիտան ասեց, ժողովուրդ ջան, մենք 10 տարի խոտ կուտենք, խոտ կարածենք դաշտերում սովից, բայց մենք միջուկային զինանոց կունենանք։ Ինչի՞, որտեղ մեր պաշտպանությունը պետք է բարձրացնենք այն աստիճան, որ մեր քանակական փոքրությունը, մեր տարածքային փոքրությունը չդառնա ռազմավարական պարտության պատճառ։ Ճիշտ եմ ասում։ Սա փաստ է, չէ՞։ Մենք ինչ նույն բանից 4 թվականին ինչ արեցինք։ Մենք խոտ ուտենք։ Հարց կներես, հարցը հասկանում ես ինչ եմ ասում, չէ՞։ Վատ ապրենք։ Այսինքն չդրեցինք ազգային իղծ, անցնել ազգին տանել տառապանքների միջով, բայց վերջում ստանալ ցանկալի արդյունք, որպեսզի ինչ էր ասում Իսրայելը, never again, այսինքն այլևս երբեք մեզ չեն ցեղասպանում։ Մեր դեպքում հնարավոր է։ Ինչպես է իրիչ ներդրումը։ Այդ աջակցությունը չունենք, ինչպես ունենք Իսրայելը ուներ։ Իսկ ով ասա, որ մենք այդ աջակցությունը ինքներս չենք։ Միացյալ նահանգներ չունենք։ Իսկ ով ասաց, որ մենք ինքներս չենք մսխել մեր առաջերտին դիասպորայի, այսինքն մեր սփյուռքի, որ ահռելի աջակցություն է, եւ նաեւ մեր ռազմավարական դաշնակիցների, դաշնակցի, ասենք, վստահությունը չենք մսխել, չենք դարել այն գնահատականը, չենք դարել այն արժեքը, որի համար, տեսեք, մի հատ օրինակ բերեմ։ Ես էլ եմ ասում, հիմա ինչ որ ասեցի, չէ, ամեն մեկը կարող եմ բացել մի ամբողջ 10 հաղորդման նյութ կդառնա։ Ամեն մեկը։ Մենակ այդ ձեր ասած բետոնապատումը մի հատ 10 հաղորդման նյութ է։ Չգիտեմ, իմ ասած այդ խոտոյ պատմությունը միջուկային զենք ուննալը 10 հաղորդման նյութ է, չէ։ Հիմա մի ուրիշ օրինակ բերեմ։ 2000 ասում են, չէ՞, ստատուս քվո, չգիտեմ ինչ, հողերի սկզբից պիտի տանք եւ այլն եւ այլն, չգիտեմ, ժողովուրդ, եթե պիտի սկզբանե տան գիտակցությունը այսպիսիներ, ինչի՞ հասարակական գիտակցության մեջ հստակ չէր, որ մենք այս հողերը տալու ենք։ Կամ ես կոմ, կամ ենք կոմ, այսինքն ոչ պատրաստ, ոչ խաղաղություն վիճակում։ Ապրես, այդ այդ կիսահաղի չի լինում, չէ՞, կարծես։ Կիսահաղի չի լինում։ Մինչև 2000-ը, մինչև 2006-ը, վերջերս եմ ասում նասիրը, մինչև 2003, 4, 5 թվերը մոտավորապես Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը ունեցել են մեկ շնչին հավասար ՀՆԱ։ Մոտավոր։ Ճիշտ է, Ադրբեջանը ունեցել է որոշակի առողջություն այլ պարամետրերում տնտեսական, բայց դա չի եղել այսպես որոշիչ բեկումնային։ 2005-ից հետո ոչ միայն ՀՆԱ-ով ահռելի անցել են մեզնից առաջ, այլ բյուջե, պաուստային ֆոնդ, բանակի բյուջե եւ այլ եւ այլ եւ այլ, ասես բազում ցուցանիշներ։ Հլսրաններ գումարեք, դեմոգրաֆիական առելի առավելություն է։ Անվտանգության մասին տարական այբենարան կարդացած լեյտենանտը գիտի, որ նման պարագայում պետք է գնաս ոչ ստանդարտ լուծումների, այսինքն դու հյուծվում ես, այսինքն ինքը դեմոգրաֆիով ավել է, տնտեսությունով ավել է, ընդ որում պատիկներ է սկսում դառնալ արդեն, այդ առավելությունը դառնում է կատաստրոֆիկ պատիկներ։
ուրեմն պիտի գտնել ուրիշ լուծումներ, որոնք այդ ուրիշ լուծումները էլի մի 5 հաղորդման նյութ է, կրանք ժամերով խոսանք։ Ուրիշ կրվելուն։ Այո, մեթոդներ, երաշխիքներ, ատոմային զենք, չգիտեմ, ինչ ասես, կարամ եմ թվարկեմ, բայց ոչ մեկը անիմաստ բաներ չի ասում, բոլորը աշխարհում գոյություն ունեցող պրոցեսներ են։ Մի հարց եմ տամ եւ այսօրվա համար վերջացնենք, ճիշտ է, արդեն 2011-12-ի դուրսությամբ ադրբեջանական մի դիվիզիան համապատասխանում էր ՆԱՏՕ-ի մակարդակին։ Ես կասեմ այսպեսի մի բան, 2011-ին չէ, իմ ունեցած տվյալներով չէ, բայց 11 թիվը հետաքրքիր թիվ եք ասում, գիտեք, չէ, իմ կարծիքով այդ մեր ու իրանց խնդրի մեջ, ինչպես ահազանգ է, կոչնակ է եղել 2005-6 թվերը, որպես ելեմ ասում, այդ ՀՆԱ-ի բանի աճի մասով ասեցի, չէ, ինձ թվում է հաջորդ կարմիր քարտը, ճակատագիրը մեզ տվել 2011-ին, մեզ զգուշացրել է կարմիր քարտ 11 թվին, իսկ 16 թվին արդեն դա կարմիր քարտ չէր, դա չգիտեմ ինչ էր, դա արդեն կրակոց էր գլխիտ, որ գլխիտ կողքով սենց գնդակը անցավ, այսինքն կարա 5 սանցի ես կոմալներ։ 2016 թվին մենք հաղթել ենք։ Իհարկե ոչ, մենք զսպել ենք հակառակորդին ինչ որ չափով, բայց հարց է, հակառակորդը արդյոք այդ խնդիրն էր դրել մեկ իր առաջ, թե չէ։ Երկրորդը, մենք մեր հերոսության գնով նույն բանը 20 թվին է, ասենք, տարբեր դրվագներում եղել է, տարբեր հատվածներում զորքը մինչև վերջ կային է կրվե մեռը, չի թողե խրամատը վերցնեն, բայց չի նշանակի, որ դու հաղթել ես։ Նույնը 16 թվին։ Այսինքն, պետք է հասկանանք, այս 16 թվին հակառակորդն ինչ խնդիր էր դրել իր առաջ, ռազմաքաղաքական ինչ խնդիր էր դրել, եւ ով է եւ ինչպես է կանգնացրել մարտական գործողությունները։ Այդ հարցի պատասխանը գիտես, ես չգիտեմ այսօր մինչև այսօր։ Ով եւ ինչպես կանգնացրել։ Հստակ ասում են, Ադրբեջանն է խնդրել։ Արդյոք դա այդպես է։ Վստահ ես։ Ես չգիտեմ։ Ես էլ չգիտեմ, այս հարցեր կա։ Այսա են հարցերը։ Իսկ 11-ին չէ, բայց 2016-17 թվականներին կոնկրետ Ադրբեջանի հատուկ նշանակության զորքերը հրամանատարությունները, իրանք հատուկ գործոստների հրամանատարություն է կոչվում, որը զորատեսակային նորարարություն էր, 82-ից սկսած ամերիկյան այդպես լուծում է ինքը, ադրբեջանցիները այդ զորատեսակով հաստատ ՆԱՏՕ-ի ստանդարտին մոտիկ էին արդեն։ Հասկանալի է, պարոն Ավանյան, շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Բազմաթիվ հարցեր մնացին, բայց դա էլ մոտապակայում կքննարկենք, իսկապես ինչպես միշտ հետաքրքիր է ձեզ հետ զրուցել, լավ եղեք։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է ռազմական փորձագետ, գնդապետ Արծրուն Հովանեսյանը, առողջ եղեք։